yakan hücumları yağmaz. Ve kendi verakan eklenilir. Aysa'dan namake ağzını borç işçiye avatmı. Amen için el aşağı ulaşakan, ete verakan eklenilir. Yer hastın elüen, amen iç, ila, amamanakan yetçeşmanı davatı, erkek edin. Olori, nori, koç emanum yandalmez. Ես օրինակ վատեր այլի։ Առաջարկել եմ։ Ժողովրդներին նույնպես փոփոխիկ քննարկում կատարել։ Ոչ մի ձեր մասնակիցները, այլ նաև ինստանցիաները։ Ոչ մի առարկություն չկա, ոչ մի։ Բա տեսակ որ հիմա ելք կա։ Ես գիտեմ։ Իրախային։ Երեք քայլերը։ Չէ, հասկացանք, չէ՞ իրա։ Բա ես հիմա որոշ ենք թող հազար ժողով լինի, միասին նստենք նայենք։ Բայց միչև է դուք ասացիք եք ուրեմն։ Ահա շոշոպը մարդ չէ, ինքը որը գնա նա ասում է, որ մի քանի օր եք չի կարող։ Այդ իրաց խնդրեմ նա։ Եվ այս դեպքում այ մալես կար շոկատերի գրքի մի շաս է, կա է։ Գովերի շառնամասը, գովերի շառնամասը։ Ինչու է կարելի լինել։